Ողջույն բարեկամներ, Ամերիկայի ձայնի հայացք Ամերիկա հաղորդաշարն է եթերում եւ ձեզ ողջունում է Ինեսա Մխիթարյանը։ Այսօրվա մեր հաղորդման շրջանակներում առաջարկում եմ ուղևորվել Նյու Յորք, քաղաք, որը կոչվում են աշխարհի կենտրոն, քաղաք, որտեղ ամեն 5 վայրկյանը մեկ մարդ է ծնվում, քաղաք, որտեղ զգում ես կյանքի եւ աշխարհի ռիթմը։ Իսկ քաղաքը ճանաչելու ամենահետաքրքիր եղանակը այն իր իսկ բնակիչների աչքերով տեսնելն է։ Նյու Յորք Это как автострада с Нью-Йорка նման է արագ երթևեկության մայրուղը, որտեղ խոսքը երբեք կանգ չի առնում։ Այդ արագությունը համընկնում է իմ տեմպի հետ։ Ահա թե ինչու չգնացի Բալթիմոր հուշանվերներ վաճառելու, այլ մնացի այստեղ։ Չելյաբինսկում սովորում է իրավաբանական ֆակուլտետում եւ միաժամանակ երկու տեղ է աշխատում՝ թարգմանիչ եւ գիշերային ակումբներում որպես լուսավորող։ Բարեբախտաբար Նյու Յորքում հանդիպեցի Չելյաբինսկի ստղաների, որոնք ինձ օգնեցին աշխատանք գտնել շինարարության ոլորտում։ Սակայն այստեղ գալուս նպատակը երաժշտությունն է։ Տեխնիկական դետալի, но главная идея, как почему я приехал, мне была интересна музыка. What's up everybody? My name is Crusher. Где-то, может быть, через 10-11 лет, когда ты начинаешь чувствовать по-другому, ты не переводишь. Տաս-տասնմեկ տարի անց ամեն ինչ այլ է։ Այլևս չեմ թարգմանում մտքերս եւ զգացմունքներս եւ սկսել եմ զգալ տեղի մթնոլորտը։ Այդուհանդերձ հնարավոր չէ լիովին ազատվել այն զգացումից, որ այլ երկրում ես ծնվել։ Հարազատ ոգուն չես դավաճանի։ Не выковырить. Просто как бы пытаюсь делать то, что доставляет удовольствие. Պարզապես փորձում եմ անել այն, ինչ հաճույք է պատճառում ինձ։ Ինչպես հայտնի երկումը ասում, don't worry be happy. Велосипед собрал со временем по кускам. Հեծանիվս ես ինքս եմ հավաքել տարբեր պահեստամասերից։ Ահա այսպիսի մրցուղային հեծանի ֆիքսված հետ կամ առաջ փոխանցումով առանց միջին դիրքի եւ արգելակների, ինչպես կյանքումը։ Также тормозов нет, как и в жизни. Люди, которые этим живут, это люди, скажем так, которые Այսպես ապրում են մարդիկ, որոնք չեն ցանկանում նստել գրասենյակում եւ մշտապես ծուցումներ լսել ինչ եւ ինչպես անել։ Ինչ որ արմով դա գոյատևման որոշակի ազատություն է։ Կարող եմ գրքեր առաքել, էլեկտրոնային նամակներ ուղարկել կամ նոր երգերի տեքստեր գրել։ Современно опять же ощущаешь Манхэттен по-другому. Ժամանակի ընթացքում սկսում ես Մանհեթենը այլ կերպ անցնել։ Այստեղ շատ են դարիվեր փողոցները, որոնք փորձում եմ շրջանցել, որպեսզի շատ էներգիա չծախսեմ։ Այդպես նաև զգում ես քաղաքի տարբեր հատվածների հոսքերը։ Եթե հարկավոր է առաքանին շտապ հասցնել, պարզապես անտեսում եմ կարմիր լույսեր եւ արցունքում բազմաթիվ դուգանքներ ստանում։ Теоретические элементы, почему ребята нарушают правила, периодически приходится, особенно когда нужно делать что-то быстро. Штрафовых тикетов достаточно. Мы сейчас находимся на Union Square, это Այժմ մենք գտնվում ենք Union Square-ի վրա, 14-րդ եւ 15-րդ փողոցների միջև Broadway-ի անկյունում։ Այստեղ են սովորաբար հավաքվում առաքիչները եւ սպասում հերթական պատվերին։ Նրանցից շատերին հանդիպում եմ երթևեկության մեջ, երբեմն հասնում ենք անգամ մի քանի բար փոխանակել։ Այդ հոսքում կան մարդիկ, որոնք պարզապես ապրում են հեծանվով։ Եվ ահա մի պահ հեծանվորդները դառնում են սքեյթերներ, սքեյթերները պանկեր, իսկ պանկերը ձուլվում են հեծանվամշակույթին, որտեղ կան երաժիշտներ եւ առհասարակ ամեն ինչ։ Սքեյթերը соединяются с панками, при панки соединяются с велокультурой. Там и музыканты, там и то, и пятое, десятое. В любом городе, в Москве, в Челябинске. Ցանկացած քաղաք, լինի դա Մոսկվա, Չելյաբինսկը կամ Բերլինը, ունի կենտրոն։ Նյու Յորքը այդ առումով բացառություն է եւ կարելի է ասել, որ ապակենտրոն քաղաք է։ Նույնիսկ Թայմս Սքվերը չի կարելի կենտրոն համարել։ Այստեղ ամեն թաղամաս կարող է իր կենտրոնը ունենալ բնույթով բացարձակ տարբեր եւ արմատապես այլ գաղափարներով։ Կենտրոնն այն է, որտեղ քեզ լիարժեք ես զգում։ Я поймала себя на мысли, когда только
в этот раз приехала? Երբերթական անգամ եկա Նյու-Յորք, նստեցի մետրո վագոնում, ճամպրուկը ստրեցի գետնին եւ ոտքերս դրեցի ճամպրուկի վրա։ Այդ պահին մտածեցի, որ երբեք դա չէի կարողանալ Մոսկվայում։ Կաշկանդության զգացումը բնավ կրահկության կամ շրջապատի հանդեպ անքաղաքավարության դրսևորում չէ։ Ընդհակառակը մարդիկ այստեղ ամենառիթով ներողություն են խնդրում, շատ ավելի բարեկիրթ են միմյանց նկատմամբ եւ միևնույն ժամանակ ազատ են։ Театр, применив определенные усилия, можно собрать на коленки и собрать из своих денег. Ամերիկացին և ռուս դերասանները խիստ տարբերվում են, ամերիկացիներին հետաքրքրում են և զարմացնում իմ առաջարկները։ В Нью-Йорке, как мне кажется, преобладают Broadway show, либо есть театр... Нью-Йорком герак шрумен Broadway-ян кам дерентерсман театронները. Ничего на сцене. Просто стоит стул, стакан воды и актер, который либо стоит, либо сидит и говорит. Такой театр речитатива. И это, в общем, тот театр, к которому здесь привыкли. А когда меняется... Բնական է, որ տեսարանների հաճախակի փոփոխությամբ և երաժշտական, պարային և այլ տարրերով համեմված ներկայացումն ընդունվում է մեծ հետաքրքրությամբ և պարզապես նորություն է նրանց համար։ Ներկայացումը կոչվում է չեթեր, որը բառացիորեն նշանակում է շատախոսություն կամ դատարկաբանություն։ Молодая девушка, которая приезжает в Нью-Йорк. Երիտասարդ կինը գալիս է Նյու-Յորք, որպեսզի գտնի ինքն իրեն, գտնի իր երազանքը, իսկ կյանքը դասավորվում է ծրագրից փոքրինչ կամ միանգամայն այլ կերպ։ Dixon Place թատրոնում մեկ ներկայացում տալուց հետո The Tank թատրոնը հրավիրեց մեզ մի ամբողջ շաբաթ ելույթ ունենալու իրենց բեմում։ Այս թատրոնը հայտնի է նրանով, որ հաճախակի է հարթակ դրամադրում երիտասարդ ոչ փորձառու խմբերին։ Ես առաջին անգամ եմ հանդես գալիս որպես ռեժիսոր, առաջին անգամ բեմադրում Ամերիկայում։ Փոքրինչ երկյուղալի եմ, միևնույն ժամանակ այնպիսի զգացողություն է առաջանում, որ այստեղ ամեն ինչ հնարավոր է, և այդ խելահեղ ազատության հնարավորությունն է վախեցնում, քանի որ ազատությունը ենթադրում է պատասխանատվություն։ Мне здесь дают пробовать и экспериментировать. Ես այստեղ լավ եմ զգում, ինձ այստեղ ազատ փորձարկելու հնարավորություն են տալիս, և չեն ստիպում անհարմար զգալ մարդկային ռեսուրսներ և ժամանակներ դնելու համար մի գործունեության մեջ, որը հավանաբար ոչ բոլորի կողմից կընդունվի։ Երբ փոքր էի, հիշում եմ մի օր ամառանոցում նստած խորհում էի, որ կյանքն այստեղ չէ, այլ ինչ-որ այլ վայրում։ Եվ երբ մի օր հայտնվեցի Նյու-Յորքում, հասկացա, որ հենց այստեղ է զգում կյանքի զարկերակը, այստեղ ու այս պահին, ու հասկացա, որ հենց սա է իմ տեղը։ Что сыграть? Хулиганского. Когда мне было
Երբ 6 տարեկան էի, ինձ ինչպես ընդունված է կրթված ընտանիքներում, տարան երաժշտական դպրոց։ Ես բնավոր աղջեի, չէի ցանկանում ժամանակս անցկացնել ստեղնաշարով այս արկղի առջև։ 16 տարեկանում միայն ինձ մոտ ինչ-որ տեղաշարժ կատարվեց և հասկացա, որ կյանքում ցանկանում եմ միայն երկու բան՝ կարդալ Կոմս Մոնտեքրիստոն և նվագել Բախ։ Երբ սկսեցի նվագել երգեհոնի վրա, ես հենց այդպես էի ներկայանում մարդկանց։ Բարև ձեզ, անունս Մաշա է, ես նվագում եմ երգեհոնի վրա։ Սիրում եմ եկեղեցի գալ, հատկապես գիշերը, երբ այստեղ ոչ ոք չկա, նստել գործիքի առջև և նվագել։ Это специальные органы туфли, в которых все продумано. Искса хатук кошике еркеони хамар. Чувствовать педали. И у них специальный высоты каблук, который позволяет, можно играть носом, а можно играть пяткой. И чтобы играть очень быстро, есть вот такой оп-оп-оп. Несмотря на то, что я профессиональная пианистка, у меня консерваторское образование. Чинаяц есть барцрагун, картучин стацац дашнакахаруем, еркеони лезун хасканали инц хамар бнав хэшт чер. Хаджах хусахатучан дурнаи хаснум мтацун, вор ерпек чем карогана тирапетел айс горцикин. Хишуме миор автобусум ханкарц скасэци хэкекал. Мтацуме и теворкан ужу ярандем нердрел айс горцикин тирапетелу хамар, сакайн инц мод вочинч чи стацфум у чи стацфи. Այս յուրահատուկ պատմական երգեհոնի վրա նվագելուց հետո ես փոքրինչ սիրահարվեցի դրան։ Նվագում ես ոչ միայն երգեհոնի վրա, այլ այն շրջապատող ամբողջ տարածքով։ Այս տաճարն ունի հարուստ ակուստիկա։ Երբ նվագում ես, հաջորդ մի քանի վայրկյանի ընթացքում լսում ես երաժշտության արձագանքը, որ ճախրում է ամբողջ տաճարով։ Ինձ համար սա երաժշտության մասին է, ոչ թե կրոնի։ Չնայած դրանք շատ փոխկապակցված են, ուղղակի մենք նույն բանը տարբեր անուններով ենք կոչում։ Մարդկանց համար շատ կարևոր է ունենալ հանգրվանելու մի վայր, քանզի երբ ինչ-որ մեծ իրադարձություններ են տեղի ունենում, որոնց վրա մենք չենք կարող որևէ կերպ ազդել, մենք ինչ կարող ենք անել։ Կարող ենք թաքնվել մեր գործի մեջ, ջրել մեր այգին, գրել բանաստեղծություններ, մուրաբա եփել, երգեհոն նվագել։ Կարծում եմ, սա շատ օգնում է գոյատևել։ Ինձ մերժեցին զբոսաշրջության վիզա տրամադրել առանց որևէ բացատրության։ Արդյունքում ինձ հաջողվեց մոդելային աշխատանքի համար վիզա ստանալ և տեղափոխվել այստեղ։ Իմ հարցազրույցները տպագրվել են Vogue և Forbes ամսագրերում, որոնք նորաձևության և բիզնեսի ամենահեղինակավոր բարբերականներն են, պարզապես անհավատալի է։ Մոսկվայում աշխատում էի ֆինանսական ընկերությունում, որպես վերլուծաբան։ Մի օր գրասենյակում նստած մտածում էի, թե որքան ամեն ինչ կանխատեսված է իմ կյանքում։ Մեկ տարուց աշխատանքային առաջխաղացում կունենամ, երկու տարուց կամուսնանամ, երեք տարուց մեքենա կգնեմ։ Ոչ ոքի չէի ասել բացի ծնողներիցս, որոնք արարքը սխենթություն համարեցին։ Բավականին արագ սկսեցի գումար վաստակել, ինչը մոդելային բիզնեսում հազվադեպ է պատահում։ Սովորաբար մոդելները սկզբում վնասով են աշխատում, քանի որ ստիպված են փոխհատուցել գործակալության ծախսերը։ Նրանք որպես կանոն հեռու են հաշվապահական հաշվառման գործից, և կես տարի աշխատելուց հետո պարզվում է, որ դեռևս պարտք են գործակալությանը։ Իսկ թվաբանությունը իմ մասնագիտությունն է։ Ես միշտ ստուգում
զբաղվում էի հաշվարկներես եւ ամեն ինչ ինքս էի հաշվում։ Մոդելային կամ ցանկացած այլ բիզնեսում, որտեղ գեղեցկությունը հիմնական արժեք է, հաջողությունը կարճաժամկետ բնույթ է կրում։ Սրընթաց վերելքից հետո սկսում ես աստիճանաբար անկում ապրել։ Կազմակերպում ենք քննարկումներ տարբեր թեմաների շուրջ, օրինակ ձեռներեց կանանց համար դրամահայթայթության դժվարությունները։ Չէի պատկերացնում, որ այդքան արագ բանախոսներ կգտնեմ։ Ինձ թվում էր, որ պետք է երկար համոզեմ։ Իրականում ոչ ոք չէր հրաժարվում։ Պարզապես ոմանց աշխատանքային ժամերի հետ հարմար չէր։ Ոմանք գործուղման պետք է մեկնեին կամ փոքր երեխա ունեին։ Մենք տղամարդկանց դեմ չենք, ես բազմաթիվ տղամարդ ընկերներ և գործընկերներ ունեմ, որոնց հետ հաճույքով շփվում եմ, պարզապես փորձում ենք սատարել կանանց։ Ծրագրում ենք ազգային խոշոր նախագիծ, ավանդական գեղեցկության մրցույթի փոխարեն կազմակերպել ուղեղների մրցույթ։ Մեր կարծիքով սխալ է, որ կանանց համար սահմանափակ ռեսուրսներ են մատչելի, որ առ այսօր նրանք գեղեցկության մրցույթներին մասնակցում են, ներկայանալով լողազգեստով և բարձրագրունք կոշիկներով։ Ավելի քան 7 տարի է այստեղ եմ ապրում։ Սկզբում ոչ ոքի չէի ճանաչում։ Այստեղ դպրոցում չեմ սովորել, ընկերներ չունեի, ընտանիք չունեի և ինձ շատ միայնակ էի զգում։ Գուցե միայնակության զգացումը և Նյու Յորքյան որևէ համայնքին չպատկանելը վերեցին այն համոզման, որ պետք է փորձել սեփական գործը սկսել։ Интересно, что в детстве я играла на фортепиано, и мой папа больше всего любил, когда я играла Франк Синатру. Հայրս շատ էր սիրում, երբ ես Ֆրանկ Սինատրայի գործերն էի նվագում դաշնամուրի վրա, երբ երեխա էի։ Փոքրուց հիշում եմ ասույթը. Եթե հաջողության հասնես Նյու Յորքում, հաջողության կհասնես ամեն օր։ Моя тётя, как оказалось, жила в этом доме. Իմ հորաքույրը ապրել է այս շենքում, потому что все были потеряны после революции. Тамара Жева часто ходила в музей Метрополитен. Այստեղ նա հաճախ այցելում էր Մետրոպոլիտեն թանգարան։ Նրա հայրը հեղափոխությունից առաջ Ռուսաստանում ուներ հայտնի կտավների մեծ հավաքածու։ Голос Америки сделали интервью об этой истории. Ամերիկայի ձայն այս մասին հաղորդում էր պատրաստել տարիներ առաջ եւ այսպես ծնողները սիմացան, որ Թամարան ողջ է։ В её жизни, что она была приблизительно в таком же состоянии, как я, когда я переехала. Նրա կյանքի իմ ամենասիրելի պատմություններից մեկն է, երբ չունենալով ոչ մի ցենտ նստած սրճարանում մտածում էր, թե ինչպես է վճարելու ընթրիքի համար, եւ հանկարծ նրան մոտենում է մի երիտասարդ ու հարցնում, թե արդյոք նա Ժևերժեևի դուստրն է եւ թե կարող է նրան արդյոք ինչ-որ բանով օգնել։ Նա խնդրում է վճարել իր ընթրիքի համար։ Нет, мы не похожи, к сожалению. Я была бы рада, если бы я была на неё похожа. Я думаю, у каждого в результате своя судьба. Սանինը տարեկանում ապահարձանից հետո որոշեցի շրջադարձորեն փոխել կյանքս ու տեղափոխվել Նյու Յորք։ Այստեղ ունեի ընդամենը երկու ծանոթ։ Ինձ հետաքրքիր էր, թե կարողանամ արդյոք կայանալ այս քաղաքում։ Պետք է ասեմ, որ անչափ դժվար էր աշխատանք գտնել։ Դրա համար հարկավոր էր երկնքիցիչներ։ Եթե ես իմ նախկին կյանքում արդեն բավական կայացած պրոդյուսեր էի, ապա այս քաղաքում պետք էր ամեն ինչ զրոյից սկսել։ Сына
зовут Архип, ему уже 6 лет. Որդուս անունը Արխիպ է, նա արդեն 6 տարեկան է. Երբ տեղափոխվեցինք, նա շատ արագ սովորեց անգլերեն, բացի այդ նա շատ է սիրում մարդկանց. Եվ նրա այս բնավորությունը օգնեց նաև ինձ. Նա ամերիկացի է իր մտածելակերպով, մարդկանց հետ շփվելու ձևով. Եթե իմանայի, որ այդքան դժվար կլինի, հնարավոր է ռիսկ չանեի, սակայն հիմա այստեղ եմ։ Շատ դժվարությունների և անարդարությունների եմ հանդիպել, սակայն ամեն անգամ ես ինձ ապացուցելու համար որոշել եմ պայքարել։ Այդպիսին է կյանքը, իսկ այս քաղաքում ես իմ կյանքի ռեժիսորն եմ։ Թերևս այս մարդկանցից յուրաքանչյուր իր ձևով է տեսնում և զգում Նյու Յորք և անշուշտ իր ձևով էլ սիրում այն։ Այսօր այսքանը հետևեք մեզ նաև Ամերիկայի ձայնի կայքի էջում և Facebook-ի էջում։ Ցտեսություն։